պարոն Գևորգյան Երևանից հայտնի դարձավ, որ անցակետը, հա, արդեն Ադրբեջանի Հանրապետություն տարբերանշանով մաքսային կետ են դրել։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, որովհետև հիմնականում այդ տեսանյութն է տարածվում և մարդիկ արձանագրում են պարզապես այն, ինչ արդեն կա։ Գիտեք, սա ևս մեկ անգամ Ադրբեջանը ի ցույցը ուզում դնի, որ Ալիև Նիկոլ, Էրդողան իրենց պայմանավորվածությունները չհակերտավոր իրենց հաղթանակները, իբրե որ իրենք արդեն իրենք են տեր այս իրավիճակում և տարածաշրջանում։ Եվ այդ անցագրային այդ ամեն ինչը, անցոր այդ ձեռքբերումները իրենց, ավելի շուտ շտապողականությունը, որը Բրյուսելյան և Վաշինգտոնյան, Բրյուսելյան և Վաշինգտոնյան այդ պայմանավորվածությունների համաձայն փորձում են շատ արագացնել և խաղաղություն, չակերտավոր խաղաղության համար այդ պայմանագրի ներքո, որը ոչ թե խաղաղություն է բերելու, այլ այս տարածաշրջանում բերելու է շատ ավելի մեծ դժբախտությունների ապակայունացման և ոչ միայն Հայաստանի ու Արցախի պետականության ոչնչացման, Արցախի ժողովրդի և հայ ժողովրդի ցեղասպանության ևս նոր, այլ և լինելու է ընդհանրապես Հարավ-Կովկասյան տարածաշրջանում շատ մեծ ցնցումների և գործանարար գործընթացների սկիզբ։ Եվ այդ սկզբին են շտապում իրենք և դրանով իցույց են այս նույն կապեպեն իրենց դրված անցագրային կետը, հենց դրա մասին է ուշում։ Հաջորդ փուլում փաստորեն արցախցիներին արդեն իսկ առաջարկվում է Ադրբեջանի քաղաքացիություն։ Պարոն Գևորգյան, բացի այն, որ արձանագրում ենք այս վտանգները, ինչ պետք է անել և արդյոք չենք ուշանում։ Գիտեք, ուշանալը հասկացողությունը շատ տարբեր է։ Մենք ուշացել ենք շատ վաղուց, 20 թվականին նոյեմբերի 10-ից սկսած մենք ունեինք մեր ամբողջ հնարավորությունները սրանց սատ հեռացնելու իշխանությունից և բոլոր հնարավոր ճանապարհները, որպեսզի մենք որոշենք մեր պետականության լինելության շարունակությունը, մեր իշխանությունը, մեր քաղաքականությունը, ամեն ինչ։ Բայց չարվեց, չեմ ուզում դրա մասին հիմա խոսեմ։ Առավել դրանից հետո գնաց ընտրություններ և ընտրությունները բերեցին ավելի կործանարար իրավիճակի, կարգավիճակի և ընտրություններով ավելի լեգիտիմացվեցին թուրքերը Հայաստանը, թուրքի իշխանությունը Հայաստանում լեգիտիմացվեց։ Այնպես որ մենք արդեն ուշացել ենք, եթե մեծ հաշվով նայենք, բայց դեռ ունենք մեր պետականությունը ինչ որ չափով, դեռ Արցախի որոշակի հատվածը դեռ օկուպացված չի ազերիների, ադրբեջանցիների կողմից, դեռ մենք ունենք հնարավորություն վերականգնելու մեր և բարեկամական և ընկերական և դաշնակից հարաբերությունները և որոշում կայացնելու ինչ ենք մենք ուզում։ Իսկ հիմա ընդհանրապես մենք ուզում ենք ապրել, թե չէ, նույնիսկ հասկանում եք, հիմա հայի լինելիության խնդիրն է, ոչ թե խնդիրն է կարգավիճակի առավել, այլ լինելիության։ Իհարկե մեր կարգավիճակը անկախ պետականության տալիս է մեզ մեծ հնարավորություն ոնց լինել, բայց դա էլ է վտանգված, ամեն ինչն է վտանգված։ Եվ բայց մենք հիմա ունենք այդ ուշացում, հասկացողությունը, նայա, մենք կհասնենք այն կետին, որից հետո արդեն էլ հնարավոր չի լինելու ոչինչ փոխելու, թե դեռ կա հնարավորություն։ Ես ասում եմ, դեռ կա հնարավորություն, դեռ շատ հնարավորություններ մենք ունենք անելու այն ամենը, ինչ որ չեն ուզում անենք կամ չեն կարողանում անել, չեն կարողանում և չեն ուզում մենակ մի պատճառով, որովհետև չեն սիրում ուրեմն ես մեր երկիրը, չեն սիրում ես ազգին։
ինչ պետք է անել, պարոն Գևորգյան։ Ոչ թե քաղաքականությամբ տարապել, զբաղվել, փիլիսոփայել, այլ երկիրը փրկել, վեր կենալ մուտքին, չխափել ուրցին, և սրանց վռնդել, կոնկրետ, իշխանությունը վերցնել, հաստատել, ժամանակավոր կառավարություն և ստեղծել ազգային պետություն։ Եվ մենք ունենք այդ ֆենոմենալ հնարավորություն։ Եվ եթե դուք տեսնում եք, այսօր աշխարհը բաժանված է երկու մասի՝ Սոդոմ Գոմորի և նրանք, ովքեր պայքարում են դրա դեմ, այսինքն ազգային պետություն են ստեղծում։ Ուրեմն մենք նույնպես ունենք այդ հնարավորությունը, ու պետք է ասել, որ մենք փոքր պետություն ենք, որ մենք փոքր երկիր ենք, քիչ քանակությամբ մենք ամեն ինչ կարող ենք անել։ Մենք պետք է ունենալ կամք ու ցանկություն, ու այդ կամքն ու ցանկությունը ունենք։ Մենք թող մեր ժողովուրդը վստահ լինի, հավատով լցվի ու վստահության, որ սրանց հեռացնելը բառից բուն իմաստով երկու երեկոյա պատմություն։ Այն պահից, երբ որ մենք իսկ իրապես իրար կվստահենք և միասնական բռնցքով դուրս կգանք փողոց, մնացածը շատ գեղեցիկ կարելի է։